գոյության կառավարության 2007 թվականի հունիսի 28-ի համար 955-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան, նախապես ասեմ, որ սա էլ այն հարցերից, որը մի քիչ ուղղակի, մի քիչ անուղղակի կապ ունի քիչ առաջ մեր կողմից քննարկվող թեմաների հետ։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Ներկասնեմ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականի հունիսի 27-ի 955-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը, որով նախատեսվում է փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության ճանապարհային երթևեկության կանոններում եւ տրանսպորտային միջոցների շահագործումն արգելող անսարքությունների պայմաններում։ Հանրապետությունում ձյան կամ հորդարատ տեղումներով պայմանավորված ընդհանուր օգտագործման ճանապարհներին գրանցվում են ճանապարհատրանսպորտային պատահարներ, որոնց պատճառներից են նաև վարորդների կողմից եղանակային պայմաններին չհամապատասխանող անվադողերով երթևեկելը։ Ներկայում գործող ճանապարհային երթևեկության կանոններում բացակայում է ձմեռային անվադողերով երթևեկելու պահանջը։ Ուստի առաջարկվող նախագծով առաջարկում են ճանապարհային երթևեկության կանոնների, տրանսպորտային միջոցների շահագործումն արգելող անսարքությունների եւ պայմանների ցանկում ավելացնել նոր պայմաններ, որոնց առկայության դեպքում կարգելվի տրանսպորտային միջոցների շահագործումը, մասնավորապես տրանսպորտային միջոցի շահագործումը կարգելվի, եթե նոյեմբերի 15-ից մինչև մարտի 31-ը ներառյալ թեթև մարդատար ավտոմոբիլների եւ մինչև 3.5 տոննա թույլատրելի առավելագույն զանգված ունեցող բեռնատար ավտոմոբիլների վրա տեղադրված չեն լինի ձմեռային անվադողեր։ Երկրորդ, սառցակալած կամ ձյունածած ճանապարհների պայմաններում շահագործման համար նախատեսված ձմեռային անվադողերի նախշակարի մնացարդային բարձրությունը կլինի 4 մմ կամ դրանից պակաս։ Եվ երրորդ, ամռան ամիսներին արգելվում է տրանսպորտային միջոցների երթևեկությունը, եթե դրանց վրա տեղադրված են բութակավոր հակասահքային անվադողեր։ Նախագծի ընդունման պայմանավորված հնարավոր կլինի բարելավել ճանապարհային անվտանգության մակարդակը, եղանակային անբարենպաստ պայմաններում նվազեցնել ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը, դրանով իսկ կրճատելով զոհերի եւ վիրավորների թիվը, ինչպես նաեւ դրա հետևանքով պատճառվող նյութական վնասները։ Հաստատման դեպքում որոշումն ուժի մեջ կմտնի 2024 թվականի դեկտեմբերի 10-ից, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Խուդացյան, հարգելի գործընկերներ, սա էլ են որոշումներից է, որը մենք հասկանում ենք, որ մեր սիրելի քաղաքացիների մի մասի շրջանում որոշակի դժգոհություն է առաջացնելու։ Ինչու? Որովհետև չեմ կարող ասել ինչքան, բայց հանրապետությունում կան ակնհայտորեն վարորդներ, ովքեր նաև ձմեռը ավտոմեքենաները վարում են ամառային անիվներով։ Եվ մենք այս որոշմամբ ըստ էության նրանց պարտադրում ենք, որպեսզի նրանք ձմռան ամիսներին, իմիջայլոց ժամանակահատվածը որոշման մեջ հստակ ֆիքսված է, թե որ ամսից որ ամիս։ Ձմեռայինի դեպքում նոյեմբերի 15-ից մինչև մարտի 31-ը, իսկ 2024 թվականի համար միայն բացառություն դեկտեմբերի 10-ից։ Դեկտեմբերի 10-ից։ Եվ մենք ըստ էության նաև այդ վարորդների համար որոշակի լրացուցիչ ծախս ենք նախատեսում, բայց այն որոշումներից է, որ մենք պետք է կայացնենք։ Ես իմիջայլոց ուզում եմ էլի իմ անձնական փորձով կիսվել ձեզ հետ, որ ես երբեր, որ ես սկզբունք դարձրեցի ինձ համար, որ իմ մեքենային պետք է նոյեմբերից լինի միայն ձմեռային անիվ։ Երբ որ ես իմ ընտանիքի անդամների հետ ձունածած ճանապարհին հայտնվեցի վթարային վիճակում, եւ ես հասկացա, որ ընդամենը պատահականության բերումով էր, որ ծանր հետևանքներ չունեցան։ Եվ կարծում եմ, որ ըստ էության լավ չի, որ մենք մեր քաղաքացիներին այդ հնարավորություն տանք, որ այդ վթարային վիճակում հայտնվի, կյանքի եւ մահվան վիճակում հայտնվի, որից հետո մենք այդ որոշումները կայացնենք վիճակագրությունը հետադարձ ուսումնասիրելով։ Այո, մենք պետք է այս որոշումը կայացնենք ծախսաբերելու մարդկանց, այո, ծախսաբերելու անիվ անվադողերի վաճառքով զբաղվող ընկերությունների գործերը որոշակիորեն լավանալու է, այո, լավանալու է։ Լինելու են շահարկումներ, այո, լինելու են շահարկումներ,
բայց մենք նաև մյուս իրավիճակի առաջ ենք կանգնած, մենք նույնիսկ միջկառավարական հանձնաժողով ունենք, միջգերատեսչական հանձնաժողով ունենք, ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները, անվտանգության մակարդակը բարձրացնելու, բայց եթե ձյունածածկ ճանապարհով մարդը երթևեկում է ամառային անիվներով, ուզում ես միջգերատեսչական հանձնաժողով ստեղծի, ուզում ես միջկառավարական հանձնաժողով ստեղծի, ուզում ես օրենք ընդունել, այսինքն չէ, օրենք ընդունելը ըստ էության, հիմա մենք ըստ էության դա ենք անում, որը պետք է ազդի։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով, ուրիշ տարբերակ չկա, հանուն մեր սիրելի վարորդների, ընդ որում միայն նրանց մասին չէ, ովքեր որ ամառային անիվով, անվադողով մեքենա են վարում, նաև մյուսների մասինը, որտեղ մարդը կարող է ձմեռային նորմալ տեխնիկական նորմալ վիճակում գտնվող մեքենավարի և վթարային իրավիճակում հայտնվի մյուս մեքենայի հետ, ով այդ կանոնը չի պահել։ Եվ հետևաբար այս մյուս մարդկանց նկատմամբ պետությունը և կառավարությունը պարտավորություն ունի, որտեղ ինքը չպետք է գնա կանգնի ճանապարհին, ասի եղբայրի անիվդ չես փոխի կամ քույրը։ Մենք պետք է անենք այդ աշխատանքը, և այդ աշխատանքը կառավարության աշխատանքն է, և սա շատ կարևոր որոշում է։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մի հարց գուցե մեր քաղաքացիների մոտ նաև կարող առաջանալ։ Մենք երբ որ ասում ենք ձմեռային անվադող, ի նկատի ունենք նաև բազմասեզոն, սեսեզոն կոչվողը, դա համարվում է ձմեռային անվադող։ Ոչ, ձմեռային անվադողերը սահմանված կարգով ունեն առանցին մակնշնումեր, դրա մասին առաջիկայում նաև, այսինքն ընդունված նախագծում պարզաբանում կատված, և նաև վերաբերվում է ոչ միայն ձմեռային անվադողերին, այլև մաշված վիճակում, որի բարձրությունը 4 մմ և պակաս է։ Այսինքն կարող է լինի ձմեռային մակնշված, բայց այնքան մաշած լինի, ամառայինից էլ ավելի վատը լինի։ Համեցեք։ Հոդացյան, հիմա սանկցիան որն է այս կանոնը խախտելու պարագայը։ Ուրեմն արդեն վարչական իրավախախտում, եթե արձանագրվել է տեղում վարչական իրավախախտում մինչև 5000 դրամի չափով տուգանք, իսկ եթե այդ պատճառով որը մեքենան հայտնվել է ճանապարհատրանսպորտային պատարի մեջ 20000 դրամ։ Կարծում եմ լուրջ չի, մենք հաջորդ որոշումը պիտի խստացնենք այս սանկցիաները, կապենք ապայի հետ, տեղզննության հետ և ռեալ նպատակին հասնենք, որովհետև սենց սիմվոլիկ տուգանքներով չի աշխատելու կարգավորում։ Բայց ձմեռային անիվը ինչ արժի։ Դու կարծում եմ 30000 դրամ։ Բայց անկախ, բայց մի րոպե, եթե մարդը վթարի է ենթարկվում ձմեռային իրավիճակում ամառային անիվով, ինչի ապահովագրողը այդ ծախսերը փոխհատուցում է։ Դե երրորդ անձին փոխհատուցում է, երևի երրորդ անձը դրանում մեղ չունի, բայց իր դեպքում ես կարծում եմ դասական իմաստով հաջորդ ապահովագրության վճարը պետք է 10 անգամ ավելի բարձր լինի, քան ստանդարտը, որովհետև եթե մենք ապահովագրական մեխանիզմների ճնշումը այս կարգավորումներին զուգահեռ չմեծացնենք, պարոն վարչապետ, հաշվի առնելով տրադիցիաները, մարդիկ ուղղակի սպասում են մինչև ակտի, առավել ևս եթե իրանց վտանգը 5000 տուգանքն է, վախենան, որ սպասեն տուգանքի, այլ ոչ թե կատարեն պահանջը, բայց սա շատ մեծ խնդիր է, որովհետև ինքը երրորդ անձանց զգույքային իրավունք և կյանքի հարց է, որովհետև իր անվադող չունենալը միայն իր խնդիրը չի, անվադող չփոխելը կոպիտ ասած մարդասպանությունն է, ձմեռը այլ երրորդ անձի, որովհետև իր անձը ինչի երրորդ անձի, բայց կներեք էլի, ասենք նաև սեփական անձի մասին է խոսքը, սեփական ընտանիքի մասին է խոսքը։ Համեցեք, հա, երրորդ անձի, այո, բայց դենք մենակ ուրիշի մասին չի, այսենք այդ մարդու տեսակետից ես հիմա նայում եմ, հիմա ինքը տպավորություն չստանա, որ մենք ուրիշների մասին ենք մտածում, մենք նաև իրա մասին, իր ընտանիքի անդամների մասին ենք մտածում, համեցեք։ Շնորհակալություն է ցագ վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն վարչապետ, ուզում զեկուցել, որ այս հարցի մասին շատ ծավալուն քննարկում է եղել ճանապարհային երթևեկության անվտանգության միջգերատեսչական հանձնաժողովում այս ամսվա սկզբին, և երբ մենք խոսում էինք, թե ինչու այսքան ակնհայտ հարցը մինչև հիմա կարգավորած չենք եղել, պարզվեց, որ մի քանի անգամ նախաձեռնություններ եղել են։
Ընդ որում կա այն առանձնահատկությունը, որ պարոն Գրիգորյանն նշում, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը գիրքը այս մասին առանձնահատուկ կարգավորում չունի։ Այսինքն չի ասում, որ եթե մեքենան ավտոտրանսպորտային միջոց շահագործելա ձմռան ամսվա ընթացքում ամառային անվադողերով, ապա դա խախտում է և առաջացնում է տուգանք, օրինակ 20,000 դրամ չափով։ Նախապատմություն էլ ա եղել, երբ որ ազգային ժողովը մառիթ ա եղել այս հարցը քննարկելու, պատգամավորների կողմից արդարացիորեն հարց ա բարձրացվել, թե որոնք են այն փաստերը, որոնք վկայում են այսպիսի փոփոխության կարևորության և անխուսափելիության մասին։ Եվ քանի որ մենք անցյալ պատահարների վիճակագրության վերաբերյալ չունենք այդպիսի առանձնահատուկ վերլուծություն, որը տարբերակի ըստ պատճառների ավտոպատահարներ, այդ հարցին դժվարացել ենք պատասխանենք։ Բայց հիմա ներքին գործերի նախարարությունը այս տարվա ընթացքում արդեն ներդրեց համակարգ, առցանց գրանցումների համակարգ, որտեղ յուրաքանչյուր ավտոտրանսպորտային պատահարից հետո արձանագրող պարեկային ոստիկանը նաև գրում է և տեղը, և պատճառը, այնպիսի վերլուծական տեղեկությունները ներբեռնում համակարգում, որտեղ մենք հետագայում կարողանալու ենք միաժամանակյա ամսական, երամսյակային, տարեկան վերլուծություններ դուրս հանել են մասին, թե որ պատճառով է առաջացել այդ վթար կամ ինչպիսի հանգամանքներում, բայց սա ժամանակ կպահանջի։ Մենք որոշեցինք, որ չենք սպասելու մեկ տարի հետո և այդ փաստական տվյալները վկայակոչելով այս որոշումը բերենք կառավարություն, հասկանալով նաև, որ որոշակի ամիսներ կպահանջվեն, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ ունես գրքում մենք այնպիսի փոփոխություն կատարենք, որ պարոն Գրիգորյանը իրավացիորեն նշում է, այսինքն եթե 5,000 դրամը համաչափ տուգանք չի, ապա մենք քննարկումների արդյունքում կգանք այնպիսի առաջարկով, որ լինի համաչափ, որ կանխող, կանխարգելող նշանակությունը իրականում գործի, որովհետև մեր նպատակը նա չի, որ որևէ մեկին տուգանենք, մեր նպատակը նա է, որ նախ այս քննարկումների միջոցով մենք հանրայնացնենք այն վտանգների վերաբերյալ մեր գնահատականները, որոնք պատճառ են դառնում այս որոշման համար, և ես վստահ եմ գրեթե, որ անկախ տուգանքի չափից շատ մարդկանց վրա ազդելու է այս քննարկումը, այսինքն իրենք լսելու են, այո համաձայնվելու են, գնալու են անվադողերը փոխեն։ Իսկ եթե այնուամենայնիվ որևէ մեկը չի փոխի, ապա 5 հետո 20,000 դրամ, եթե հանգամանքները այդպիսին են դացել, որ կարող էր վթարավտանգ լինել, այդ տուգանքը կարծում եմ որոշ մարդկանց համար այնուամենայնիվ կունենա կանխող նշանակություն, բայց մենք պայմանավորվել ենք նաև, որ առաջիկա 3 ամիսների ընթացքում նախարարությունը կբերի առաջարկ հենց վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում գրքում այս փոփոխությունը կատարելու համար։ Այս ուղղությամբ դեպքերը առանձին առանձին քննարկելով շարունակելու են գնալ առաջ, և ես էլ եմ կարծում, որ եղել են պատճառներ, թե ինչու այս որոշումը չի հանգուցալուծվել անցյալում, բայց հիմա իրականում հասունացել է, որ պետք է այս որոշումը կայացնենք։ Շատ լավ, ես կարծում եմ պարոն Գրիգորյանի առաջարկած տրամաբանությունը ինքը հիմնավոր է, որ ապահովագրության հետ այդ համատեքստում կապվի, որովհետև դա էլ լրացուցիչ կանխարգելող մեխանիզմ է, որ եթե վթար է տեղի ունեցել հենց ձմեռային անիվների, ամառային անիվների պայմաններում ձմեռային ժամանակաշրջանում, ուրեմն հաջորդ ապավճարում այդ բոնուսների և մալուսների համակարգ կա, մալուսների համակարգում լրացուցիչ վճարման պահանջ պիտի առաջանա, բայց ես հասկացա տրամաբանությունը, այսինքն մենք ըստ էության նախնական այսպես քաղաքական ուղերձ ենք դեռևս հղում, որտեղ այո ավելի շատ սիմվոլիկ է, չնայած 5,000 դրամը քիչ տուգանք չի, բայց համարժեքության առումով, վարքագից փոխելու առումով գուցե թե այդքան ծանրայ կշիրչի, բայց մեկնարկի համար կարծում եմ տրամաբանական լուծում է, և մենք կարող ենք գնալ այդ ճանապարհով։